Հարգելի դիտողներ, մինչ տեսանյութին անցնելը, խնդրում եք սեղմեք լայք և բաժանորդագրվեք մեր ալիքին։ Այս վիճակում նույնիսկ չգիտենք, վաղը մեզ ինչ է սպասվում։ Ինա Խոջամիրյանը ԱՄՆ մեկնելու պատճառի և այնտեղ բնակություն հաստատելու քննարկումների մասին թերթ ԵՄ-ը գրում է։ Դերասանուհի Ինա Խոջամիրյանը 2020-ի վերջին մեկնեց ԱՄՆ, ինչից շատերը ենթադրեցին, թե Ինան մտադրվել է բնակություն հաստատել ԱՄՆ-ում։ Տոներից հետո Ինան արդեն Հայաստանում է և թերթ ԵՄ լայվի հետ զրույցում խոսել է ինչպես ԱՄՆ-ում անցկացրած օրերի, այնպես էլ հետագայում այնտեղ բնակություն հաստատելու քննարկումների մասին։ Այցի բուն նպատակը բացահայտել Ինան չի շտապում, սակայն նկատեց, որ Հայաստանի համար բավականին ծանր այս շրջանում, երբ ինքն էլ ընկճված էր, ճամփորդությունն օգնել է վերականգնել ուժերը։ Ալտերնատիվ կոնտեքստում սա շունչ քաշելու շանս էր։ Վերջին շրջանում ակնհայտ հոգեկան անհավասարակշռություն էր նկատվում մոտս, վերջին իրադարձություններից ելնելով, ասաց նա ու հավելեց, որ ճամփորդությունն իր դրական ազդեցությունն ունեցել է, կստեմ, եթե ասեմ չօգնեց, ինքս տեսել եմ ինչ ապրումների մեջ էր ամերիկահայությունը, շատերի միջոցով Հայաստանում պատերազմի ժամանակ մեծ օգնություն եմ կազմակերպել ու աջակցել, բայց գիտեք, ժողովրդական ճիշտ խոսք ունենք, հերվից ամեն բան քաղցր է, հեռավորության վրա միակնթարթ կոնե կարողանում ես պոկվել վատ երազից, բացի դրանից ինչ որ կետում ամեն բան վերածվեց քաղաքական լպիրջ քաշքշուքի, որն ինձ բացարձակ չի հետաքրքրում, իմ ապրումները մնացին նոեմբերի 9-ի գիշերվա մեջ, պատերազմի արդյունքում ձևավորված վախը, սակայն Ինային ԱՄՆ-ում էլ է ուղեկցել, առաջին օրն էր, ինչ Միացյալ Նահանգներում էի, տնից դուրս եկա, բանալիով պիտի փակեի դուռը, շատ ծանր ու ուժեղ ձայնով ուղաթիռ անցավ տան վրայով, կայծակնային արագությամբ հետ մտա տուն ու շունչս պահեցի, ես առաջին անգամ հասկացա, որ վախեցած եմ, կոկորդս սեղմվեց, մտքիցս երբեք այդ դրվագը դուրս չի գա, խոնարհվում եմ բոլոր այն արցախցիների առջև, ովքեր այդ վախի մեջ էին շուրջ 40 օր ու դեռ կայուն են մնացել։ Անդրադառնալով ԱՄՆ-ում բնակություն հաստատելու լուրերին, Ինան ասաց. «Այդ մտադրությամբ չէի մեկնել հաստատ, հետադարձիս օրը մեկնելուց արդեն որոշված էր, ինչ վերաբերում է հետագայի պլաններից, մենք այս վիճակում նույնիսկ չգիտենք, վաղը մեզ ինչ է սպասվում, ես չգիտեմ, դու չգիտես, մեզ նման ժողովուրդն այս պահին անորոշ ապագա ունի». Չնայած ամերիկյան և հայկական իրականությունների ծայրահեղ տարբերությանը, Ինան ասաց, որ վերադառնալուց հետո ադապտանալու խնդիր չի ունեցել, ես վերադարձան նույն կետին, որից մեկնել էի, ամեն ինչ նույնն է, ինչ մի ամիս առաջ։ ԱՄՆ-ում էր նաև դերասան Զիրոյանը, ում հետ անձնական հարաբերությունների մասին Ինան չի խոսում, նրանք համատեղ իրականացնում են չինգաչունգ համացանցային նախագիծը, որի նոր թողարկումը նկարահանել են հենց ԱՄՆ-ում։ Ամեն մեկս մեր գործերն ունեինք այնտեղ, իհարկե, բայց շատ կարևոր էր փորձնական չինգաչունգ նկարահանել, ծրագիրը հետագայում Հայաստանի շրջանակներից դուրս հանելու բարդությունները, լավ ու վատ կողմերը և այլ նրբությունները հասկանալու համար, պարզաբանեց Ինան։ Այս փուլում շատերը փորձում են վերադառնալ աշխատանքի, երկուսով հեռուստասերիալը, որում նկարահանվում են Ինան և Զիրոյանը, այժմ դաթարի մեջ է։ Հարցին, թե աշխատանքային ինչ ծրագրեր ունի հիմա, Ինան պատասխանեց. «Ինքնազարգացման և մասնագիտական բաց ունեմ հստակուղությամբ, որը միջև ամառ պիտի լրացնեմ, նոր նպատակներ ունեմ, որոնց մասին վաղ է խոսել. Աշխատանքային եթերային պլաններից ևս մի փոքր վաղ է խոսել, բայց նորություններ լինելու են, բոլորս բարդ վերականգնողական փուլում ենք, համաճարակն ու պատերազմը բոլորին տապալեց առանց բացառության»։